Հրանտը դեռ պետք է աշխատի։ Լիլիթին այո, Հրանտին ոչ։ Շատ բաց։ Մերսի։ Տխուր ես շատ։ Շատ տխուր եմ, որտեղ ասեն զվացելը չէ երկել։ Իսկ դու շատ է ուրախ ես, ոնց հասկացա։ Հա, բայց նայց, որ տեսանք եմ սնայ։ Որ դու անցար, ինքը չէ։ Հետեղ հետեղ տխրություն կա։ Հրան, դու ընդհանրապես ոնցում ես նրան երկի համամիտ ենք նրանց կայացած որոշումների հետ և գիտակցում ենք, որ մեր ձայները իրար չէին համընկնում։ Աշտեղի ես դուրս եկա, այդքան չէ հասկացա։Սուջյան Եվա։ Դու Գորի քույրն եք։ Այո։ Ովքեր չգիտեմ, որ Գորի, ասեմ Դորիանսի Գորի քույրը։ Դուք էլ նրա նման լավ ձայն ունեք։ Բացի դրանից վոկալի դասատու եք։ Այո։ Դուք եք նա ձայնը հղկել։ Չեմ կարող ասել, որ հղկել, բայց պարապել եմ։ Ձեր լուման կամ եք ասել։ Այո։ Եվ այսօր եկել եք, որպեսզի ասեք, ո՞նց են իրականում երգում, ո՞նց է պետք իրականում երգել։ Ստենց չեմ ուզում արտահայտել, ուղղակի եկել եմ մասնակցեմ, ինչ որ նոր էմոցիաների կարիք ունեի։ Բարև ձեզ։ Բարև։ Սուջյան Եվա, քաղաք Երևան, 25 տարեկան։ Ինչ ես երգելու։ Երգելու եմ Ջանիս Ջապլին, Մերսեդես Բենս, ակապելա։ Մենք ուզում ենք հիմա այդ վայելենք, որովհետև միշտ վայելել ենք այդ երգը երբ եղել է։ Oh Lord, want to buy me a Mercedes Benz. My friends all drive Porsches. I must make amends. Work out of lifetime, no help from my friends. So Lord, want to buy me a Mercedes Benz. Oh Lord, want to buy me a night on a town. I'm counting on you, Lord, please don't let me down. Prove that you love me and buy next round. So Lord, want to buy me a Mercedes. Mercedes. Mercedes Benz. Շնորհակալություն։ Ինձ մենակ մի հարց է հետաքրքրում, Եվա, ինչքան գումար են քեզ տվել, որ դու Մերսեդեսի գովազդով զբաղվես։ Միայն այդ հարցն է հետաքրքրում, ուրիշ ոչ մի հարց չունեմ, որովհետև հոյակապ երևույթ ունեցար։ Եվ ընդհանրապես որ ոչում եք ավելի շատ երադասում երգել, ռոք։ Իսկ country-ի մասին երբեք չեք մտածել։ Մտածել եմ ավելի վաղ ասակում։ Եվ այսք եթե մենք ինչ-որ փուլերից մեկում ռաբիզի փուլ ունենանք, ի՞նչ եք անելու։ Շատ լուրջ հարց է դա։ Միկրոֆոնով։ Միկրոֆոն, հա։ Կներեք։ Եթե ռաբիզ երկելու առաջարկ լինի։ Փուլ դից ունենանք։ Մրցույթ։ Հա։ Չեմ երկի։ Չէ, սենց փուլ հաստատ չի լինի, բայց ժողովրդականի դեպքում։ Չէ, մի րոպե, դու կգաս 3 րոպե 50 վայրկյան սուս կմնաս։ Հաշվում։ Այդ էլ է վերջը։ Եվ իսկ ժողովրդականի դեպքում։ Ինձ թվում է ժողովրդական կատարողները ավելի լավ կլինեն ինձանից, դրա համար չեմ կարծում, որ ես նման առաջարկ ունենամ ժողովրդական։ Եվ իսկ ակապելա կարող մի փոքր հատված ժողովրդական լսենք։ Karuna Juna Arel Vailele Vailele Yeah.
Իրականը։ Իրականում Եվա ջան, ես վստահ եմ, որ դու այնքան փայլուն հիմա ելույթ ունեցար, որ մեր ժյուրի անդամները այդ երկրորդ երգը երգելու առաջարկը ուղղակի մեկ անգամ եւս լսելու համար էր քեզ։ Եվ առաջի ելույթի համար ուղղակի բոլորիս սիստեմա տրամադրությունն էլ բարձացավ, շատ լավ ելույթ էր։ Ես ասում եմ այո։ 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 Շնորհակալ եմ։ Միայն կարող եմ ասել, որ շատ հետաքրքիր էր, շատ լավ մթնոլորտ էր։ Այդքանը։ Վերջ լսումների փուլն ավարտված է, ժյուրի անդամներն արդեն ասել են իրենց այոն եւ ոչը, եւ նրանց միայն մնում է սպասել որոշմանը, թե որ խմբի հետ են աշխատելու։ X-Factor հերոսանախագծի լսումներն ավարտված են, մասնակիցներն ընտրված, առջևում երրորդ փուլն է։ Ժյուրիի անդամները մտահոգ են, չէ՞ որ մասնակիցներին բաժանելու են 4 խմբի։ Ժյուրիի 4 անդամներից յուրաքանչյուրը աշխատելու է այդ խմբերից մեկի հետ։ Այս փուլից սկսած ժյուրիի անդամները դառնում են մրցակիցներ։ Ես հաճ չէի սպասում, որ այդ խմբը ինձ կընկնի։ Այա դզե։ Конечно. Ура. X-Factor. Ամենահետաքրքիր պահերը դեռ նոր են սկսվում։